Գերագույն հոգևոր խորհրդի ժողովն այսօր տապալվել է։ Քննչական կոմիտեն աշխարհիկ անդամներին այդ նույն ժամին հարցաքննության է կանչել են, որ ձախողեն։ Այսպես է մեկնաբանում մայրաթորի փոխարեն քննչական ներկայացած Գևորգ Դանիելյանը։ Գերագույն հոգևոր խորհրդի նիստը ձախողվել է հենց մեր գնալու արդյունքում։ Մայրաթորում մի քանի օր է սկսվել է Գերագույն հոգևոր խորհրդի ժողովն ու այսօր չի շարունակվել քննչականի ծանուցումների պատճառով, երբ ոչ մի հրատապ բան չկար, ասում է փաստաբան Ռուբեն Մելիքյանը, նա էլ է քննչականում եղել։ Այն նույն ժամին, երբ որ պետք է ընթանար Գերագույն հոգևոր խորհրդի նիստը, եւ ըստ էության սա նույնպես եղել է միջամտություն Գերագույն հոգևոր խորհրդի, այսինքն մեր մայր եկեղեցու ներքին գործերին անուղղակի միջամտություն իհարկե, բայց այնուհանդերձ միջամտություն, որևէ հրատապություն ես չեմ պատկերացնում եւ չեմ կարծում, որ որևէ մեկը պատկերացնի։ Խորհրդի 4 աշխարհիկ անդամներին հրավիրել են հենց այն նույն գործով, որ անցած ամիս մեղադրանք առաջադրեցին կաթողիկոսին ու 7 հոգևորականների, արգելեցին երկրից դուրս գալ ու նրանք չկարողացան մասնակցել Ավստրիայում եպիսկոպոսած ժողովին։ Նրանք մեղադրվում են դատական ակտի կատարմանը խոչընդոտելու համար։ Դատարանը պարտավորեցրել է, որ Փաշինյանին միացած նախկին եպիսկոպոս Արման Սարոյանին կաթողիկոսը վերականգնի Մասյացոտնի թեմի առաջնորդի պաշտոնում։ Վեհափարի տնօրինությամբ նա կարգալույծ է եղել ու էլ հոգևորական չէ։ Տեղի են ունեցել մի շարք վկայի կարգավիճակով հարցաքննություններ։ Աշխարհիկ անդամներն այս գործով վկայի կարգավիճակ ունեն։ Արդյոք նրանք էլ կդառնան մեղադրյալ, քննչական կոմիտեից չեն մեկնաբանում։ Ես գնում եմ պատարակների եւ տեսնում եմ, որ պատարակի ժամանակ, օրինակ, ընդ որում պատարակի տեքստում այդպիսի բան չկա, ասենք պատարակի տեքստից շեղվում են եւ ասում են, հղում են անում Արցախի հանրապետություն եւ այլն, շատ լավ հասկացան։ Եկեք բոլորս սկսենք ենթադրենք հղում ենք անում Արցախի հանրապետություն, դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է կոնֆլիկտ։ Մայրաթորում Գերագույն հոգևոր խորհրդի ժողովի տապալմանը զուգահեռ վարչապետը կառավարությունում բողոքեց հոգևորականներից, որ պատարակից հետո մարդկանց հետ խոսում են Արցախի ու արցախցիների վերադարձի մասին։ Արցախի թեման Փաշինյանի մեկնաբանմամբ պատերազմի կրակ է։ Եվ ամեն անգամ, երբ որ խորանից ասենք հղում են անում, երբ որ ամեն ամբյորնից ասում են Արցախի հանրապետություն, այդ պատերազմի բան է, պատերազմի ճանապարհին ոտք դնել է։ Նույն պահին Փաշինյանը հիշեց իր խոսքերը 44-օրյա պատերազմից առաջ. Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Որովհետեւ գիտեմ, հեսա կասեք, բա ինչի եք ասել դուք Արցախ Հայաստան է եւ վերջ։ Աստվածաշնչում մի հատ sense հատված էլ կա, հիմա վստահ չեմ, որ բառացիկը մեջ բերեմ։ Երբ ասում եմ ողջ parեցինք եւ դուք լաց չեղաք, մոտավորապես կներեք ճշգրտությունը չեմ երաշխավորում, նվակ հնչեցրինք եւ դուք պար չեկաք։ Կաթողիկոսն է միջազգային հարթակներում բարձրաձայնում արցախցիների վերադարձի իրավունքի, Բաքվի բանտերում պահվող հայերի ու հայ ժողովրդի մշակութային արժեքների մասին, որ ոչնչացնում են ադրբեջանցիները։ Կտրիչ Ներսիսյանը եւ իր խմբակը կառավարվում է պետական անվտանգության կոմիտեի գործակալի խողովակով եւ տրամաբանությամբ։ Ես սա երբեք չեմ էլ թաքցրել, բայց ինչպես է այդ հոգեվոր ոլորտում այդ խոցերը, երեք ասեցի, դա խոցելի են դարձնում, որ մարդկանց հեշտությամբ հավաքակրեն։ Նիկոլները կգան ու կգնան, եկեղեցին հավերժ կմնա, մենք մեր ուխտին հավատարիմ ենք։ Եթե մեկը կա, որ Հայաստանում ամենամեծ պատերազմն ու ամենաշատ զոհերն է բերել, Նիկոլ Փաշինյանն է, ում է մեղադրում, զայրանում է Տեր Վրթանես քահանան։ Պատերազմն ու կորուստները Փաշինյանի կառավարության քաղաքականության հետևանքն են, ոչ թե հոգևորականների զրույցների։ Ամենաշատ պատերազմ, ամենաշատ զոհեր եղել են Նիկոլ Փաշինյանի կառավարման շրջանում, ամենաշատ հաշվանդամներ մեր պատերազմի հետևանքով զոհեր եւ ամենաշատ բախումները եղել են Նիկոլ Փաշինյանի ժամանակ։ Նիկոլ Փաշինյանի սպառնալիքը, թե հայրենիքն ու տները կորցրած մարդկանց մասին խոսելով պատերազմ կգա կեղծ է, ասում է Բյուրականի Սուրբ Հովհաննես եկեղեցու հոգևոր հովիվը։ Նոր պատերազմի ու նոր կորուստների վտանգը Տեր Վրթանեսի տպավորությամբ ուրիշ տեղից է։ Ոչ թե պիտի Արցախի ցիների հայրենիք վերադառնալու մասին չխոսվի, ոչ թե պիտի ասենք Արցախի հանրապետության անունը չտրվի ռազմաքաղաքական ղեկավարության կամ Բաքվի բանտից վերադարձի մասին պիտի չխոսվի, այլ ընդամենը պիտի Նիկոլ Փաշինյանին մենք ձայն չտանք, որպեսզի այս
վիճակից ազատվենք։ Վարչապետի այսօրվա զգուշացումը կլրեցնի հոգևորականներին, կհրաժարվեն թեմաներից, որ Փաշինյանն իր խաղաղության ծրագրի խոչընդոտն է համարում։ Ոչ, կտրուկ պատասխանում է Տեր Վրդանես Բաղալյանը, արցախցիների վերադարձի մասին միշտ պետք է խոսել ու բարձր ամբիոններից։